անհանգստանալու առիթը ամեն ինչ պատրաստ կլինի եւ մենք լավագույնս հերթական անգամ կներկայանանք աշխարհին։ Մինչև սրբազան քահանայապետի ժամանումը մայր տաճարի որմնանկարները կստանան նախնական փայլը։ Ռոմի Ֆրանցիսկոս Պապի առաջին կանգառը Էջմիածնում է։ Այստեղ թերթական համարի արչեվ համախմբված է լինելու հոգևոր դասը եւ երկու հովապետերը թափորով ուղղորդվելու են, առաջնորդվելու են դեպի մայր տաճար, որտեղ տեղի ունենալու բարի գալստյան հրաշապարի արարողություն։ Այնտեղ ուրիչա միածինն ու ցույց տվեց տաճարի կառուցման վայրը խաչն ու ավետարանն են։ Մտնելով եկեղեցի, Հռոմի Պապը նախ կխոնարհվի սրբությունների առջև, հետո երկու քահանայապետները կբարձրանան սուրբ խորան։ Նրանք կողջագուրվեն ու կաղոթեն միասին։ Մուտքը ազատ է եւ յուրաքանչյուր անձ, որ ցանկանում է ներկա գտնել այս արարողությանը, անշուշտ ելնելով նաեւ այն հանգամանքից, որքանով թույլատու է տարածքը, պիտի կարողանա այցելել եւ ներկա գտնվել կամ գոնե Մայրաթուրի շրջապակում ողջունել Հռոմի սրբազան քահանայապետին։ Բոլորի համար էլ տեղ կգտնվի անհանգստանալու առիթ քահանան չի տեսնում։ Երկու հովապետների օրհնությունը կստանան բոլոր հավատացյալները։ Սա հունիսի 24-ի երեկոյան եկեղեցական արարողությանը կհետևի աշխարհիկը։ Այցի առաջին օրը Վատիկանի ղեկավարը Էջմիածնից կուղևորվի Երևան դեպի նախագահի նստավայր։ Մինչև օրակարգի հաստատումը այցից 1 ամիս առաջ հրապարակվել էր Կարքախոսը, այց առաջին քրիստոնյա երկիր։ Տարբերանշանի մանուշակագույնն ու դեղինը խորհրդանշում են հայ առաքելական եւ հռոմի կաթոլիկ եկեղեցիները։ Պատկերն ամբողջանում է երկու եկեղեցիների զինանշաններով՝ հիմքում Արարատ լեռն է ու Խորվիրապի վանքը։ Ի սկզբանե ցանկություն էր հայտնվել Վատիկանի պետքարտուղարության ներկայացուցիչների կողմից, որպեսզի պապն Հայաստան այցելի, Հայաստան, Վրաստան, Ադրբեջան կամ ինչպես ասում են, տարածաշրջանային այցի շրջանակներում։ Իհարկե, հաշվի առնելով մի քանի գործոններ, ավելի ցանկալի նկատվեց, որ պապը առանձին այցելի Հայաստան։ 2015-ի ապրիլի 12-ին Սուրբ Պետրոսի տաճարում Հռոմի Պապը խոսեց 20-րդ դարի առաջին հայոց ցեղասպանության մասին։ Նա չխուսանավեց ու չխուսափեց կատարվածը կոչել ճիշտ եզրույթով։ Մեկ տարի անց սրբազան քահանայապետը 1915-ի նահատակների հիշատակի առջև կխոնարհվի Երևանում։ Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում կհնչի բարեխոսական աղոթք։ Երկու հովապետերը միասին նախագահելու են, համանախագահելու են այդ աղոթքի ժամանակ, այսինքն առանձին աղոթքներ կարդալու է հրապարհայրապետը հայերենով, առանձին աղոթքներ սրբազան քահանայապետի իտալերենով։ Ծրագրի ամենա, այսպես ասենք, կարևոր եւ ամենա հետաքրքիր մասերից մեկն է։ Հիմա կառուցում են անպատասխան բեմ, պայմաններ, այսինքն, եւ խորան, որտեղ պիտի պատարակը մատուցվի կամարաձև ծածկով, պիտի լինի խորանը 26 մետր, այս խորությունը 12 եւ բարձրությունը եւս 12 մետր։ Ծիծեռնակաբերդից հետո Հռոմի Պապն ու հայոց կաթողիկոսը կայցելեն Գյումրի։ Մի քանի օրից վարդանաց հրապարակում ամեն ինչ պատրաստ կլինի պատարակին։ Ֆրանցիսկոս Պապն այն կմատուցի լատինական ծեսով։ 100 մարդ, այսինքն հոգևորականներ եւ սպասավորներ պիտի լինեն այս բեմի վրա, եւ նաեւ ժողովուրդ կլինի այս դիմացի հատվածում։ Այստեղ կանգնելու են հրավիրատոմսեր ունեցող մարդիկ, իսկ ովքեր որ չեն հասցնի ձեռք բերել հրավիրատոմսեր եւ այդ օրը ասենք թե կգան, ուզում են մասնակցել, պիտի լինեն այս փողոցների հատվածներում։ Այստեղ մեր աշխատակիցը, մեր երիտասարդներից է, կամավոր ինքը օրեր շարունակ այստեղ նստած մարդկանց գրանցում է։ Պատարակին մասնակցելու համար գրանցումը հայ կաթոլիկ եկեղեցին սկսել է այցի շաբաթներ առաջ։ Մարդիկ գալիս են մեծ ցուցակներով, գրանցվում են ընտանիքներով, հերու ու մոտ բարեկամներով։ Քանի հոգու գրանցեցի։ 12։ Ովքեր են։ Սարի մնդանիկես ճաշված դերսել 2-3 օրի մի նախկաներ Գերմանիայից։ Ոգևորությունը իհարկե մեծ է, բայց այդ ոգևորության հետ մեկտեղ կան պատրաստություններ, չէ՞, կարդա մեծ պատասխանատվություն է։ Ամեն մանրուկ նախապես ծրագրվում է եւ պատրաստվում։ Հայ կաթոլիկ եկեղեցին անընդհատ կապի մեջ է Վատիկանի եւ Էջմիածնի հետ։ Նրանց պատվիրակների հետ տեղում են աշխատում։ Գյումրին միակ վայրն է, որտեղ Պոնտիֆիկոսը կշրջի պապամոբիլով։ Ըստ իր սովորության միգուցե եւ որոշ տեղերում կանգ առնի եւ ժողովրդի հետ զրուցի։
Որովհետև ինքը գիտեք աղքատասեր պապ է եւ սիրում է կիսել հասարակ ժողովրդի թե ուրախությունները, թե տարապանքները, տխրությունները։ Մեր եկեղեցին կոչվում է Սուրբ Աստվածածին, բայց խորանը կոչվում է յոթվերքի խորան, որտեղ այնտեղ է զետեղված մեր Սուրբ Աստվածածնի պատկերը, որը ստավանդության Ղուկաս ավետարանիչի ձեռքով նկարացնում է։ Դա պատմություն կա, որ տարերի ընթացքում կատարել է հրաշագործություններ եւ սա մեծ ուխտատեղի է։ Շիրակի թեմի առաջնորդանիստ եկեղեցում գտնվող սրբապատկերի առջև կխոնարհվի նաև Հռոմի պապը։ Պատարագից հետո նա կմտնի յոթվերք Սուրբ Աստվածածին, որտեղ կաղոթի ու կշրջի թեմի առաջնորդի ուղեկցությամբ։ Ինքը կմոդենա նաև Խաչելության արձանին, որը տեղադրվել է մեր եկեղեցում հատուկ սովետական տարիներին կաթոլիկ փոքրամասնությանը աղոթքի տեղով ապահովելու համար։ Աստվածաշնչ, ինչպես շնորհակալություն։ Բայց խորանում է կաթոլիկական Քրիստոսը, Հռոմի պապը իհարկե պետք է քա խոնարհվի։ Հայաստանում հայ կաթոլիկները հիմնականում Շիրակի մարզում են կենտրոնացած։ Գյումրիում է գտնվում Հայաստանի, Ռուսաստանի, Վրաստանի եւ Արևելյան Եվրոպայի հայ կաթոլիկների առաջնորդանիստ եկեղեցին։ Սրբոց նահատակած մայր տաճարում գլխավոր հյուրին սպասում են հունիսի 25-ին։ Այս քարը փոքրիկ, որ տեսնում եք մուտքի դռան վերևում, սա մեզ նվիրել է Սրբազան քահանայապետը Հռոմի ընդհանուր կաթողիկը եկեղեցու գլխավոր մայր տաճարի, Սուրբ Պետրոսի տաճարի ողորմության դռնից է վերցված։ Հենց այս դռնով Սրբազան քահանայապետը կմտնի եկեղեցի ու բոլորին կառաջնորդի դեպի խորան։ 2016-ը Ֆրանցիսկոս Պապը հրճակել է ողորմածության տարի։ Առանձնահատուկ է մեր համար, որ ողորմության տարի է հրճակված, և սա աստվածային ողորմության եւս մեկ նշան է։ Հունիսի 25-ը Պապի օրակարգում ամենահագեցածն է։ Գյումրիից հետո Երևանի Հանրապետության հրապարակ։ Այստեղ սպասվում է ամենամարդաշատ միջոցառումը։ Երկու հովապետները միասին կաղոթեն խաղաղության համար։ Ուղերձ է, պատգամ է ամբողջ աշխարհին, ամբողջ քրիստոնյա աշխարհին, տարածաշրջանում խաղաղության հաստատման համար, այսինքն տարածաշրջանում առկա լարվածությունը, ռազմական ընդհարումները, բախումները խաղաղ ճանապարհով կարգավորելու համար։ Ֆրանցիսկոս Պապի այցի վերջին օրը Մայրաթոռում բաց խորանի մոտ պատարագ կմատուցի ամենայն հայոց կաթողիկոսը։ Սուրբ Սեղանին կմոտենա ու կխոսի նաև Հռոմի Պապը։ Սա իսկապես մի պատմական իրադարձություն է, երբ որ երկու եկեղեցիների առաքելական ծագում ունեցող եկեղեցիների առաջնորդները իրենց պատգամներն են հղելու ոչ միայն հայ ժողովրդին, այլ նաև ընդհանրապես համայն մարդկությանը, բերելով խաղաղություն եւ սեր։ Վերջում երկու հովապետները կստորագրեն համատեղ հայտարարություն եւ Հռոմ մեկնելուց առաջ վերջին կանգառը Հայաստանում։ 6.5 մետր խորությամբ եւ 4.5 մետր տրամագծով այս փոսում է 14 տարի անցկացրել Գրիգոր Լուսավորիչը։ Նրա այստեղից դուրս գալուց հետո քրիստոնեությունը հայերի համար դարձավ պետական կրոն։ Խորհրդանշական հենց այս վայրում կլինի Հռոմի Պապի վերջին կանգառը Հայաստանում։ Նրա այցը քրիստոնյա առաջին երկիր կավարտվի խորվիրապում։ Նելի Հարությունյան, Նարեկ Գալստյան, Ալբերտ Գալստյան, Բանաձև։